Թաթուլ Տիգրանի Հակոբյան Ծնվել է 1994 թվականի հուլիսի 9-ին Ռուսաստանի Դաշնության Բելլայ Կալիտվա քաղաքում։ Ամուսնացած է, ունի որդի, որին անվանակոչել է Հայաստանի Հանրապետության ազգային հերոս հայրենիքի նվիրյալ Մոնտեմելքոնյանի անունով։ 1995 թվականին Թաթուլ Հակոբյանի ընտանիքը տեղափոխվել է Հայաստան, բնակություն հաստատելով Կոտայքի մարզի Հրազդան քաղաքում։ 2001 թվականին հաճախել է Հրազդանի թիվ 12 միջնակարգ դպրոց, այնուհետև 2009 թվականին Հրազդանի թիվ 10-րդ ավագ դպրոց։ 2009 թվականին մասնակցել է Citizen ծրագրին ստացել հավաստագիր, ներկայացնելով քաղաքի բարելավման մասին իր ծրագիրը։ 2010 թվականին մասնակցել է ռազմագիտության հանրապետական օլիմպիադային և գրավել առաջին տեղը, պարգևատրվելով Կոտայքի մարզի մարզպետի և քաղաքապետի կողմից։ 2001-ից 2012 թվականներին զբաղվել է ձյուդոյով։ Քաղաքի երիտասարդական մարզամշակութային ուսումնական կենտրոնում մասնակցել է տասնյակ մրցումների, գրավելով առաջին երկրորդ տեղերը և արժանացել մեդալների։ 2012-ից 2018 թվականներին սովորել է Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտում, ստանալով մանկավարժության բակալավրի աստիճան։ Ֆիզիկական կուլտուրա և սպորտ մասնագիտության 2015 թվականին ուսանել է Հայաստանի Հանրապետության անվտանգության միջազգային հատուկ ակադեմիայում։ 2018 թվականի պարգևատրվել է Արևմտյան Հայաստանի Հանրապետության Արևելյան Միավորման Պաշտպանության ուժեր պատվոգրով։ 2019 թվականին արժանացել է Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության գերատեսչական մարտական մեդալների։ Հետախույզի օրվա առիթով 2019 թվականին պարգևատրվել է Վաշտի Լավագույն ջոկի հրամանատար պատվոգրով։ 2019 թվականի պարգևատրվել է Պուակում մայիսյան հաղթանակները խորագրով անցկացվող վոլեյբոլի մրցումներում պատվավոր առաջին տեղը գրավելու համար։ 2019 թվականին արժանացել է պատվոգրի Հայաստանի Հանրապետության մարդասիրական հումանիտար առաքելության ժամանակ ցուցաբերած բարձր ցուցանիշների մասնագիտական պատրաստության և օրինակելի ծառայության համար։ 2019 թվականին պարգևատրվել է Զորամասում մարտական պատրաստության և բարձր կարգապահություն ցուցաբերելու պետական սահմանի պաշտպանության տեղամասում անվտանգություն ապահովելու առիթով։ 2019 թվականի դեկտեմբերին բարձացել է Հայաստանի երկրորդ բարձր գետը, փրկելով մահապորձ կատարող համակաղակացուն։ 2020 թվականի պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կողմից բարեխիղճ ծառայության, զինվորական կարգապահության բարձր ցուցանիշների և մարտական պատրաստության լավ արդյունքների համար։ 2012-ից 2014 թվականներին Թաթուլը պարտադիր զինվորական ծառայությունն անցկացրել է Արցախում, Մարտունի 3 Զորամասում, որտեղ էլ աչքի ընկել իր փորձառությամբ։ 2016 թվականից աշխատանքի անցել Պաշտպանության նախարարությունում որպես հետախույզ ծառայելով հատուկ ճոկատում։ 2016 թվականին մասնակցել է Ապրիլյան պատերազմին, 2020 թվականին մասնակցել է Տավուշյան մարտերին։ Սեպտեմբերի 27-ին Արցախում սկսվեց հայ-ադրբեջանական գոյամարտը։ Թաթուլը գործի բերումով ամենուր էր, ամենաթեժ կետերում, հիմնականում Ջաբրայելում։ Փրկել է տասնյակ զինվորների կյանքեր, դուրս բերելով նրանց շրջափակումից։ Թաթուլը փայլուն կատարել է իր առջև դրված ցանկացած մարտական խնդիր, ոչնչացնելով հակառակորդի տասնյակ զինտեխնիկա, ինչպես նաև մարդուժ։ Պատերազմի ժամանակ մարտավարական նահանջ են տվել, ծուղակի մեջ գցելով և ոչնչացնելով թշնամու ավելի քան 200 զինծառայող։ Հայրենապաշտ մարտիկը անմահացել է 2020 թվականի հոկտեմբերի 19-ին, պատերազմի ընթացքում եղած ամենավտանգավոր հանձնարարության ժամանակ, որին համաձայնել են գնալ ընդամենը 22 մարտիկ, վստահ լինելով, որ վերադարձի ու փրկության հնարավորությունը գրեթե աննշան է։ Թաթուլի հերոսական սլացքը կասեցվել է, երբ անօթաչու թռչող սարքը հարվածել է նրան ու երկու մտերիմ ընկերներին։ Հոկտեմբերի 22-ին հերոսի մարմինն իր հանգրվանն է գտել Հրազդան քաղաքի Ջրառատ թաղամասի կենտրոնական գերեզմանատան ազատամարտիկների պանթեոնում։ Հերոսի մարմինը ճանաչվել է սրտի վրա գտնվող դաջվածքի միջոցով։